հայկական կիսակոպտաբուրդ, հրի, մազեղ, այստեղ կարելի է հանդիպել ամբողջ Հայաստանում բուծվող ոչխարների ծաղկաբույլը։ Տարբեր ցեղի ոչխարներ մեկ հոտում պահում են, ինչպես կարողանում են, տոհմասելեկցիոն աշխատանքներ չեն արվում, արդյունքն էլ համարժեք է, մթերատվությունը կաթի, մսի, բրդի քիչ է։ Տարերային ոչխարաբուծությունից անցնելով տոհմայինի հնարավոր է փոխել ճյուղի եկամտաբերությունը։ Տոհմայինը թանկ է, բայց շահավետ, ավելի պատկերավոր, այդպիսի մեկը պահելով ստանում ես նմանատիպ 4-ի օգուտը։ Տոհմային կենդանիները փաստորեն ցուցաբերում են բարձր պտղատվություն, բարձր մթերատվություն, իսկ մսի կամ այլ մթերքներ ունեն բարձր որակ։ Կառավարությունը հանրապետությունում տոհմային ոչխարաբուծության զարգացման նպատակով ֆերմերներին շահավետ պայմաններ է առաջարկում, ծրագիրն արդեն հաստատվել է, աջակցության երկու տարբերակ կգործի։ Առաջինը տոհմային կենդանիներ ներկրելու նպատակով տրամադրվող վարկի սուբսիդավորումն է, 12% տոկոսադրույքի 10%-ը կտա կառավարությունը։ Սահմանամերձ համայնքներում և կոոպերատիվների համար տոկոսադրույքը կսուբսիդավորվի ամբողջությամբ։ Երկրորդ տարբերակը ծախսի փոխհատուցումն է, մինչև 450 000 դրամով ձեռք բերված կենդանու արժեքի 23, սահմանամերձերում 27% չափով։ Քառամյա ծրագրից ակնկալիքն է։ Եթե 30 000-ը մենք ներկրենք, արտադրվի շուրջ 3.5 միլիարդ դրամ արժեքով միս և 0.5 միլիարդ դրամ արժեքով կաթ։ Մեր հիմնական ակնկալիքն է մեր նախիրները բարելավել, դրանով իսկ ավելի մրցունակ կլինենք արտահանելու, ավելի ցածր ինքնարժեքով, ավելի բարձր եկամուտով ֆերմերի համար։ Մեր երկիրն այսօր էլ ինքնաբավ է ոչխարի մսի առումով, ինքնաբավության ցուցանիշը հասնում է գրեթե 140%-ի։ Տեղական ոչխարը մեծ պահանջարկ ունի նաև դրսում, հաջողությամբ արտահանում ենք Իրան, Քաթար, արաբական երկրներ։ Վերջին տարիներին հանրապետությունից տարեկան արտահանվել է միջինը 21.4000 գլուխ ոչխար, 2000 տոննայից ավելի ոչխարի միս։ Այս տարի արտահանումն աճել է, միայն կիսամյակային տվյալներով նախորդի համեմատ արտահանվել է 9000 ոչխար ավելի։ Տոհմային ոչխարաբուծության խթանմամբ ցուցանիշները կտրուկ կավելանան։ Չկան որպես այդպիսի տոհմային տնտեսություններ Հայաստանում, մենք հույս ունենք, որ այս ծրագրով կստեղծվեն տոհմային տնտեսություններ և հետագայում արդեն էլ ներկրման կարիք չի լինի։ Տոհմային ոչխարաբուծության ոլորտում աշխատանքներ չեն տարվել խորհրդային ժամանակներից հետո, տեղական կենդանիների տոհմային որակական հատկանիշները տարիների ընթացքում ընկել են։ Այսօր Հայաստանում պահվում է մոտ 680 000 ոչխար, մինչդեռ 1985-ի տվյալներով բուծվել է մինչև 2.5 միլիոն։ Այս 4 տարիներին պահելու համար մեր երկիրն ունի նպաստավոր պայմաններ։ Առկա արոտավայրերի 60%-ը միայն հենց ոչխարի արոտներ են, այնպես որ գլխաքանակի կտրուկ ավելացման պարագայում բնապահպանական խնդիրներ չեն առաջանա։